gaz! Asta ne-a arătat un parom varcapet. Osticanța zorchele. Ineșana vorum stefma ierăsun mecheror, tare dar ții șarvață. Ramanatar gânda pe babaian. Azat! Asta ne-a arătat un parom varcapet. Osticanța zorchele. Ineșana vorum zorcheri stețman, iar sunt mecheri ortale, dar ții șarvață. Ramanatar gânda pe babaia. Asta ne-a arătat un osticanța zorcheri țara iogner. Vocciu numem zes. Ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, ներքին գործերի հարգելի նախարար, ոստիկանության ծառայողներ, ազգային ժողովի հարգելի ներկայացուցիչներ, հոգևոր հայրեր, ուզում եմ բոլորիս շնորհավորել ոստիկանության զորքերի կազմավորման 31-րդ տարեդարձի առիթով. Եվ շատ կարևոր է ընդգծել, որ այս տարեդարձը մենք նշում ենք ընդհանուր առմամբ ոստիկանության բարեփոխումների մի չափազանց կարևոր ժամանակաշրջանում, երբ նաև կառավարությունն է այդ առիթով կառուցվածքային փոփոխությունների ենթարկվել և ձևավորվել է ներքին գործերի նախարարություն։ Տեղյակ եք իհարկե, որ այս բարեփոխումների համատեքստում նաև որոշակի կառուցվածքային բարեփոխումների պետք է ենթարկվի ոստիկանության զորքերը և վերաձևակերպելով, վերակազմավորվելով որպես ոստիկանական կամ ոստիկանության գվարդիա։ Սա չափազանց կարևոր փոփոխություն է և ես ուզում եմ, որ անդրադառնանք բովանդակությանը, թե ինչ է բերելու այդ փոփոխությունը։ Առաջին հերթին չափազանց կարևոր եմ համարում ընդգծել, որ դա բերելու է ոստիկանության զորքերի, ծառայողների, սոցիալական երաշխիքների բարելավման։ Այսինքն աշխատավարձերի բարձրացման, ավելի կոնկրետ աշխատավարձերի կրկնապատկման։ Բայց նաև այս գործընթացը, ինչպես այլ տարբեր մարմիններում ինքնաբերաբար չի լինելու և մեկ անգամյա չի լինելու։ Առաջին ամենակարևոր հանգամանք այս ճանապարհին այն է, որ աշխատավարձերի կրկնապատկման գործընթացը տեղի ունենալու ատեստավորման միջոցով։ Ինչու ենք մենք սա անում։ Մենք անում ենք, որպեսզի այդ գործընթացում եւս մեկ անգամ համոզվենք, որ մասնավորապես ոստիկանության գվարդիայի ծառայողները իրենց բարոյական, ֆիզիկական, ինտելեկտուալ պատրաստությամբ համապատասխանում են այն ստանդարտներին,
որը մենք առաջադրում ենք որպես Հայաստանի Հանրապետություն։ Այդ ստանդարտները կարևոր են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ պետության համար, որովհետեւ ասելով նոր ստանդարտ նկատի ունենք հանրային անվտանգության ապահովման նոր ստանդարտ եւ ձեզանից յուրաքանչյուրը պետք է տեղյակ լինի այդ բովանդակությունը, վերահաստատի իր պրոֆեսիոնալ հմտությունները, որ ամենօրյա ծառայության մեջ ինքը կկարողանա ամենաբարձր մակարդակով առնչվել քաղաքացիների հետ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ օտար երկրյա քաղաքացիների, եւ պատրաստ է բարոյա հոգեբանական առումով կատարել իր առաջ դրած խնդիրները։ Էլի եմ ասում, սրանում որևէ կասկադ չկա, պարզապես կառուցվածքային փոփոխությունների ընթացքում ճիշտ է, որպեսզի մենք ևս մեկ անգամ համոզվենք ինքներս մեր վրա աշխատելու այդ անընդհատ մոտիվացիան պահենք, որովհետև ինչպես ասացի, այս գործընթացը մենք որոշելու հարց է, կկրկնվի 5 տարին մեկ անգամ, թե ինչքան ժամանակը մեկ, եւ պրոֆեսիոնալ հմտությունների վերահաստատումը եւ սոցիալական երաշխիքների մեծացումը պետք է լինի անընդհատ process։ Այսինքն չպետք է մի անգամ պետություն աշխատավարձ բարձացնի, հետո տասնյակ տարիներով կամ ավելի երկար ժամանակով մոռանա դրա մասին, որովհետև դա պիտի լինի շարունակական գործընթաց, որովհետև գնաճը տնտեսական գործոն է, միևնույն է, չի կանգնեցվի։ Երկրորդ նրբությունը, փոփոխությունը, որը շատ կարևոր է, հիմա ըստ էության ոստիկանության զորքերը տեղակայված են միայն մայրաքաղաք Երևանում։ Մենք որոշել ենք նաև այս համակարգը փոփոխության ենթարկենք, եւ նաև մարզերում կտեղակայվեն ոստիկանության զորքերի ստորաբաժանումներ, որովհետև շատ դեպքերում, երբ որ կարիք է լինում, եւ ընդհանրապես կարծում եմ մարզերում էլ պետք է ոստիկանության զորքերը ամենօրյա ծառայություն իրականացնեն, բայց շատ հաճախ, երբ որ ծառայության խնդիր է առաջանում, ոստիկանության զորքերը Երևանից տեղափոխվում են ստորաբաժանումները մարզեր, երբեմն ստիպված են լինում օրեր անցկացնել ավտոբուսների մեջ, ամենա տարբեր անհարմար պայմաններում կենցաղային եւ ծառայողական բազմաթիվ խնդիրներ են առաջանում։ Մենք կիրականացնենք նաեւ այս փոփոխությունը եւ մարզերում, գուցե թե ոչ ամեն մարզում կամ այլ մարզերի մի մասում, այսինքն որոշակի մարզերի խումբ կձևավորվի, որոնց համար կձևավորվի ոստիկանության գվարդիայի ստորաբաժանում, եւ այդ ծառայությունը նրանք կունենան մշտական տեղակայման վայր, որտեղ արդեն ավելի հարմարավետ պայմաններում կիրականացնեն իրենց ծառայությունը։ Եվ սա ենթադրում է, որ նաեւ ոստիկանության գվարդիայում որոշակի նոր համալրում պետք է լինի, արդեն նոր ստանդարտներով եւ նոր աշխատավարձով։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ մեզ համար պետք է առաջնային խնդիր լինի նաև ոստիկանության գվարդիայում, այդ թվում գվարդիայում կանանց ներգրավման գործընթացը, որովհետև կանայք նույնպես ավելի մեծ չափով պետք է ծառայություն իրականացնեն ոստիկանության գվարդիայում, այնպես ինչպես հիմա մենք այդ գործընթացը իրականացնում ենք բանակում, զինված ուժերում, բարեկային ոստիկանությունում, ընդհանրապես ոստիկանությունում, չնայած մենք հասկանում ենք, որ այստեղ շատ հեշտ լուծվող խնդիր չէ, եւ մենք բոլորս պետք է քաջալերենք մեր կանանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որպեսզի նրանք այդ ծառայությունը չերկնչեն այդ ծառայությանը դիմելու համար, եւ նաեւ իհարկե ձեզնից է շատ բան կախված, եւ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի առանց այն էլ առկա հոգեբանական արգելքները ավելի չընդգծվեն, այլ ընդհակառակը որոշակի այնպիսի մթնոլորտ ստեղծվի, որպեսզի քաջալերվի այդ գործընթացը, այդ ծառայությունը, որովհետև դա շատ կարևոր է մեր պետությունում իրավակարգի որակը բարձրացնելու համար։ Հարգելի ծառայողներ, ոստիկանության զորքերի, սա ենթադրում եմ մեր վերջին հանդիպումն է այս վերնագրի ներքո, որովհետև հաջորդ տարի արդեն ոստիկանության զորքերը, ես հույս ունեմ, որ մենք դա կհասցնենք իրականացնել, ոստիկանության զորքերը կվերածվեն, կվերափոխվեն ոստիկանության գվարդիայի, բայց կարևոր է հասկանալ, որ սա միայն անվան փոփոխություն չէ։
Սա նաև բովանդակության փոփոխություն է, ընդ որում առանց շղթելու նախկինում ձևավորված լավագույն ավանդույթները։ Պիտի արձանագրենք, որ ոստիկանության զորքերը իրենց գոյության 31 տարվա ընթացքում շատ կարևոր խնդիրներ են լուծել Հայաստանի Հանրապետությունում։ Եղել են պրոբլեմներ, բարդություններ, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ ոստիկանության զորքերը լրջագույն ծառայություն են մատուցել Հայաստանի Հանրապետությանը։ Մենք տեսանք, գիտենք, որ ոստիկանության զորքերը առաջին օրից ամենաանմիջական մասնակցությունն են ունեցել Հայաստանի անվտանգության ապահովման, արտաքին անվտանգության ապահովման հարցերի։ Եվ ուզում եմ գլուխ խոնարել մեր ոստիկանության զորքերի այն բոլոր ծառայողների առաջ, ովքեր իրենց կյանքը զոհաբերել են հանուն հայրենիքի, ովքեր զոհվել են, ընկել են իրենց ծառայական պարտականությունները կատարելիս։ Եվ առաջարկում եմ, որ մենք մեկ րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակ։ Շնորհակալություն։ Ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, ամփոփելով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցդ այս ընթացքում ձեր կատարած ծառայության համար։ Շնորհակալություն եմ հայտնում, որ դուք կարողացել եք ամուր կանգնել Հայաստանի Հանրապետությունում իրավակարգի, ժողովրդավարության, սահմանադրության, ապահովման և պահպանման դիրքերում։ Եվ բոլորիդ հաջողություն եմ մաղթում հետագա ծառայության ընթացքում, և հույս ունեմ, որ մենք ոստիկանության զորքերը ոստիկանության գվարդիայի վերափոխելու ճանապարհին և այդ վերափոխման արդյունքում հետահայաց կկարողանանք արձանագրել, որ կատարել ենք իսկապես բարեփոխում, որը և ձևով, և բովանդակությամբ, և որակով համապատասխանում է մեր լավագույն ցանկություններին։ Շնորհակալ եմ։